Ֆայն օպտիկները բաց խանութ սրա։ Օպտիկական շրջանակներ, ոսպնյակներ, կոնտակտային լինզաներ, ինչպես նաև բրենդային ակնոցների լայն տեսականի։ Տեսողության ստուգում գեր ժամանակակից սարքերով։ Ստուգումներն իրականացում է մայրաքաղաքից հրավիրված բժիշկների կողմից։ Ակնաբույժի խորհրդատվությունը տեղում։ Ֆայն օպտիկ խանութ սրահն իր բացման կապակցությամբ հայտարարում է մատուցվող ծառայությունների և տեսական 20% զեղ։ Հասցեն քաղաք Մարտունի կենտրոնական հիվանդանոցի հարևանության։ Լուսավոր հայացքի իրական հասցե։ Ֆայն օպտիկ. I'm gonna take it.